ինչ ենք անելու, շատ ինովացիոն հարթակ ենք դնելու ընդդեմ, որպեսզի ապահովենք անանունությունը հաղորդում տվողների, որտեղ Հայաստանը փոքր է, դասական մոդելը չի աշխատի պաշտպանության միջոցների, դրա համար տեխնոլոգիական լուծումով մենք փորձել ենք ապահովել գաղտնիությունը, կիրառելով TOR ուրեմն համակարգեր և IP հասցեն հաղորդում տվողի չի երևալու։ Կարծում եմ, սա հեղափոխական քայլ կլինի Հայաստանի համար, որովհետև այն դեպքերում մենք բոլորս գիտենք, որ կա կոռուպցիա, կա ապօրինի հարստացողներ, բայց ասում են չկա համապատասխան ահազանգեր, ասում են ամեն ինչ ակնհայտ է, բայց ահազանգողներ չկան։ Հիմա մենք ուզում ենք ստեղծել մի հարթակ, որ այդ ահազանգողները արդեն չեն վախենա որևէ հաշվե հարդարի զո դառնալուց, ու այդ ազանները շատ արագ կլինեն։ Մյուս կարևոր խնդիր ես հակակոռուպցիոն բլոկի, հակակոռուպցիոն կենտրոնների վերագործարկման խնդիրն է։ Մենք այս վերջի 3 տարիների պայքարի արդյունքում ասենք նրան, որ կառավարությունը իր պատասխանատվությունը գիտակցի ու իր բյուջեից փորձի այդ կենտրոնների գործարկման համար։ Ուսուցման հարցը այնու հասնում է երկու փուլով է լինելու, աջի փուլում ուզում ենք անվազն 100 մասնակից լինեն, բայց 7 խումբով, որպեսզի խումբը շատ մեծ չլինի, և սրանք են հիմնական ոլորտն է, որ վերցնում ենք, այսինքն մոնիտորինգը, փաստերի վրա հիմնված քաղաքականությունների մշակման կարողությունն է, կոլեկտիվ ձևավորման կարողությունն է, և նաև երկխոսության հարցը, թե ինչպես ծավալել մնը, ինչ մոտեցում է ունենալ։ Եվ երկրորդ փուլում ավելի խորացված ուսուցում կլինի, բայց ավելի փոքր խումբի համար, այսինքն մի խումբի համար, 15 մասնակից, և ավելի բանդեսեղ ուզում ենք շեշտը դնենք ավելի շատ է փաստերի վրա ենված քաղաքականությունների մշակման գործընթացը, այսինքն ինչպես մշակել բանը հայեցակարգ է, ինչ մոտեցում է ունենալ, և սրանք լինեն բարձրատի նախապայմաններ հետագա կոալիցիաների համար, որպեսզի իրենք ունենան այդ կարողություններ, և բանը դրանից հետո նաև մտնում ենք ինկուբատորների ինստիտուտը, այդ կարապարայինը, որ մանավան մարզերում, որտեղ ունենք ավելի շատ թույլ և աջակցության կարիք ունեցող հկներ և շարժումներ, մենք իրենց համար հնարություն գտանք, պասմակողմանի հնարություն զարգանալու, այսինքն ենտեղ կդինեն մենտորինգ մարատնես պավելիս ինկուբատորների հարցով հիմնականում, մենտորների և ուսուցում, այսինքն բարբրաբար ինչ-որ սեմինարներ, քննարկումներ, գաղա օնլայն, այսինքն վեբինարներ, նաև բանը մեր չեխական պատյունների հետ, քանի որ ունենք օֆիսներ 4 մարզերում, Գյումրի, Վանաձոր, Քավար և Կապան քաղաքներում, կարանք ենտեղ նաև տարածք տրամադրել, այսինքն օգտվեն կոմպյուտերներից, ինտերնետից, ենտեղ քնարկումներ անցկացնենք, և շատ կարևոր նաև հանդիպումներ կազմակերպել բարբերական, և մարզերում և Երևանում,